Երբ հանձնայում ես Փշրվում են պատերը, երբ արդեն մտի թույլ լույսի մեջ չես կարում գտնես վերդ Նշանակում է արդեն զգում ես, որ էլ դեր չունես Արդեն դու ինքդ քեզ հակասում ես Իսկ ես կյանքը ուժեղ, ինքան հաստիպում պայքարելիս Դու ջոգել ես, որ դժվարապատի վրա և քայլել էլ քո համար Անհնարա չես էլ ուզում փորձել, տունը նստած հանգիստ Ջոգում ես, որ սաղ կործանվելա, տարիքդ քիչ Արևը դաժը խփում է գլխիդ, պատկերացնում ես դրա տեղը Մենակ մութ սենյակի մեջի պարակտում է միստիկ քերոսի Անգործության գերի, դարել ես դրվածքը չիների Պատկերացում ես կյանքի թերի Ամեն անզգուշ քայլդ նմանվում է սատերի Մի շարանի, որը պտի մաղվի Վատ օրինակ կյանքի կադրերի Ենքան ուժեղ է մարդը, որ պտի պայքարի Ենքան, որ կարա շուշին գրավի Ենքան, որ կարա երկի, երբ արդեն ցավոք ինվալիդա Իսկ դու դեռ տանը թերի Ենքան նույնիսկ, որ ոտը չունեցով Մարդը կարա գրկարի, կարա պայմանագիր ստորագրի Ենքան, որ չխոսացող են կարա լսի ու բացատրի Ձեռներով կյանքի երբ եք չի մեղադրում անտեղի Ես ստեղծագործում է արդեն եմ վաղթ երբ Երբ ինձանից էր ես երթեքել բախտը երբ Քո նման մտածում է, որ բրծել է վախտը իմ երբ Պտի շարժվեի, բայց շարնակում է արդյունքը Եղավեն, որ հիմա ինձ լսում ես ու հերիքա Կարծում եմ քիչա պետք, որ ասնես ուզածիտ Ուղակի ջարդի մեջըդ կարծիքը, որ քո նմանը պետ չի ոչ մի բանի Դու նայում ես կեզ բաժակ սուրջ են դատարկի սող չապ ես լիքը Ընկերուդ էդ բաժանումը վերջն է իսկ իմը համարում եմ նոր սկիզբը Ինչ-որ մի նոր կյանքի վեճնա վերջին կանգառդ ամենքի հետ չես էլ ուզում նայես հել գրել վեպդ կյանքը թե կա Հավոն սպագի դեր կծնվեր ուղիղ կվազեր չէ որ պայքարես ու ասնես հաստատ կվայելես Թե չես ընդում ապետ նայի մի երկու րոպեում հազար տարբեր կոմից Քո մասին տողեր գրեցի որ եթե չլնեին հիմա կլներ կանգնած հաջողության կողքին Ուշել չի դեր նա հիմա կյանքի հիմնը բարերը իմնը մտքերը հինը արանենց Որ տենյաս կյանքի թողած գծի մեջ դու խծնգած քո անձի դին Որ ասես վախի վախին թաղեցինք ու ընդհանրապես սահնել կարը սահնել Պրոստը վրլազում են դաս տարեկանում երազում են 29 նման վեն նույն ձև ոնց արդեն 3 տարի է ես երազում եմ մեզ բեմ Բայց արի ու տես որ իմա ունեմ հնարավորություն ինչ տենում եմ ու ինչ ուզում եմ անեմ ես կրկնվեմ մի անգամ էլ սկսել եմ երբ չունեի ձև Հիմա ինձ լսում ես դու ինձ Ենքան ուժեղ է մարդը որ պտի պայքարի Ենքան որ կարա շուշի գրավի Ենքան որ կարա երկի երբ արդեն ցավոք ինվալիդա Իսկ դու դեռ տանը գերի Ենքան ունես որ ոտեր չունեցող մարդը Կարա նկարի կարա պայմանագիր ստորագրի Ենքան որ չխոսողը կարա լսի ու բացատրի Ձեռներով կանքը երբ եք չի մեղադրի անտեղի Երբ կասնես ուզածիդ Երբ արդեն չի խանգարի ոչ մեկը Երբ կհիշես, որ իմ տեքստը Քեզ քցեց խոդի են վարկյանից Երբ վերջ տվիր համատարած ամոթին Կմտածես, որ արածը գնահատեցին Պայքարի արժանի ես դադարի Վարակի պես վիզ չդնել քեզ Պետք է աղոթքի պես հանձնել փոքր թեզ Նման կինոյի լավ սյուժեին Հետո ոչ չմտածես բա, որ ինձ վախտին բուժեին Կկարանայի հասնել դաժը հին երազանքին Որը առաջացավ համատեղին ծնունդին Ու ես կյանքը բոլորին է կսիրի չէ բոլորին էլ հասիրում է ուղակի նվիրում է մարդինով պայքարում է հանում էդ նվերի ես կգրեմ էլի երբ քո մասին ենքան միջ է որ ճիշտ է քո վրա Ենքան ուժեղ է մարդը որ պտի պայքարի Ենքան որ կարա շուշի գրավի Ենքան որ կարա երկի երբ արդեն ցավոք ինվալիդա Իսկ դու դեռ տանը թերի Ենքան ունիք որ ոտեր չունեցով մարդը կարգա նկարի կարա պայմանագիր ստորագրի Ենքան որ չխոսողը կարա լսի ու բացատրի ձեռներով կանքը երբ եք չի մեղադրի անտեղի Ենքան որ չխոսողը կարա լսի ու կարա կյանքը